պտտվիր կարուսել, ես քո երգը վաղուց եմ լսել, պտտվիր, ես քո երգը վաղուց եմ լսել։ Պապ Հատու հիմար չես վախեցա Մերի, 32 տարեկան, ամուսնալուծված է, երեխա չունի, քարտուղարուհի է։ Ես էլ քեզ եմ շատ կարոտել, քուրս։ Մարատ, 33 տարեկան, Մերիի եղբայրն է, ամուսնացած չէ, չի աշխատում։ Ոնց ես ստեղ հայտնվել։ Դռնով։ Որտեղից քեզ ես տան բանալին։ Ոնց ես քուրս։ Հենց հիմա տուր իմ տան բանալին, ինձ ուստեղից գնա։ Մյուս անգամ հետս այդ տոնով չխոսաս։ Խես եկել։ Փողա պետք ինձ։ Ինչքան։ Պետքան չունես դու։ Բա որ չունեմ էլ ինչ ես եկել։ Դու կարաս ճարես ինձ այնքան փող, ինչքան ինձ պետք է։ Իսկ ինչքան է քեզ պետք։ 50,000 Դոլար։ Հա, դոլար։ Սխալ ասեով ես եկել, նենց որ կարաս գնաս։ Ձենդ կտրի ու ինձ լսի։ Մարատ խնդրում։ Մի ամիս առաջ իմ փողերը վերջացան։ Ու դու գիտես, որ ինձ փող է պետք։ Ու միշտ, ու ինչի համար։ Թմրանյութ գնելու։ Ապրես։ Ումից ես միշտ թմրանյութ էի գնում։ Այդ մարդ ինձ պարտքով էլ էր տալիս։ Ու հիմա իմ պարտքերն այնքան է շատացել, որ եկել այդ փողը փակվելու ժամանակը։ Հենց որ դու ինձ պետք է օգնես, որ ես այդ փողերը փակվեմ։ Կարաս վերցնես ու թռնես։ Այդ տարբերակը ես էլ եմ մտածել, բայց այդ մարդը այնքան հզոր մարդ է, որ գետնի տակից էլ լինի, ինձ կգտնի ու կսպանի, ու գիտես ոնց։ Քո կարծիքով ես ոնց պիտի այդքան գումարը գտնեմ։ Ինձ կտանի կկապ իրա պատվալում ու ամեն օր մատերիցս մեկը կսկսի կտրել։ Սկզբում ձեռքիս, հետո ոտքիս։ Հարցիս կպատասխանես։ Ու այնքան կտանջի ինձ, որ ես կերազեմ մահանալու մասին։ Մարատ։ Լսի, իսկ մինչ այդ ես քեզ կսպանեմ, եթե դու ինձ չօգնես։ Որ կարողանամ կօգնեմ։ Ես վստահ եմ, որ դու կկարողանաս ինձ օգնես։ Ինչ պիտի անեմ։ Շատ հասարակ բան։ Կգնաս շեֆիդ մոտ, կխնդրես, որ քեզ գումար տա։ Ձեռ առնում ես տղենից։ Չի տա ինձ այդքան գումար ինքը։ Եթե լավ խնդրես, ինքը քեզ կտա այդքան գումար։ Կարող եմ ատել ասես գնամ հետը քնեմ։ Սրանից հետո խոսալուց հետ առաջ կմտածես։ Հասկացար ինձ։ Ոնց եմ օգնել ես ամեն ինչից։ Հասկանում եմ քեզ։ Ու սա վերջին անգամն է լինելու։ Խոստանում եմ քեզ։ Դու հավատում ես քո ասածին։ Այդ պարտքը տալու եմ ու գնամ Կանադա։ Ինչ։ Ոնց։ Այդ արդեն քո գործը չի թե ոնց։ Մի խոսքով ես վերջին անգամն է։ Դու ինձ կօգնես, ես կպրծնեմ ես ամեն ինչից, քեզ հանգիստ կթողնեմ ու կգնամ։ Քո համար հանգիստ կապրես։ Մակարյանը ինձ այդքան փող չի տա Մարատ։ Իսկ դու գողացի, խափի, շանտաժարա, ինչ չի հետաքրքրում։ Ինչ ուզում ես արա, այդ փողը ճարի ու բեր տուր ինձ։ Իսկ եթե չստացվի ինչ եմ անելու։ Կստացվի։ Եթե մարդ շատ փող ունի, դրա մի մասը վերցնելու շատ տարբերակներ կան։ Գնա ու իմ ասած տարբերակները փորձի։ Եթե չստացվի, կգաս այն ժամանակ ուրիշ տարբերակը մտածենք։ Հասկացանք իրար Մերի։ Հասկացանք, Մարատ։
Արդեն 2 օր էր անցել, բայց Մերիին ոչ մի կերպ չէր հաջողվում կատարել Մարատի պահանջը։ Մերին լավ էր ճանաչում եղբորը եւ քաջ գիտակցում էր, թե ինչի է ընդունակ նա, երբ գտնվում է թմրանյութի ազդեցության տակ։ Իսկ այդպիսի վիճակում Մարատը հաճախակի էր լինում։ Ժամանակը որքան անցնում էր, այդքան պարզ էր լինում, որ եղբորից ազատվելու համար Մերիին ընդամենը մեկ ելք էր մնում՝ գնալ ոստիկանություն եւ ցուցմունք տալ Մարատի դեմ։ Բայց այդ տարբերակն անմիջապես մոռացավ եղբոր հետ վերջին հեռախոսազրույցից հետո։ Բարեցես, պարոն Մակարյանը տեղում է։ Աննա, 22 տարեկան, ամուսնացած չէ, ուսանողուհի է։ Այո, իսկ ով է հարցնում։ Աղջիկը։ Վայ, ես չգիտեի, որ պարոն Մակարյանը աղջիկ ունի։ Որ խնդրեմ կհարցնեք, կարող եմ մտնել մոտոթևը։ Հա, հիմա։ Պարոն Մակարյան, ձեր աղջիկն է եկել։ Ինչ հարցով։ Ուսման վարձի։ Ուսման վարձի։ Լավ։ Կներեք, պիտի սպասեք մի քիչ։ Կներեք, ես ժամանակ չունեմ։ Ուր եք գնում։ Մարատ, հիմա հարմար չի, չեմ կարող խոսել։ Ինձ հետաքրքիր չի, քեզ հարմար է թե հարմար չի, ուշադիր լսի քեզ ինչ եմ ասում։ Մարատ, ես աշխատում եմ, կվերջացնեմ, կզանգեմ։ Լսի քեզ ինչ եմ ասում։ Ես երկորից այդ փողը պետքա տամ։ Եթե չտամ, իրենք ինձ վերացնելու են։ Ինձ վերացնելով չեն հանգստանա, քեզ էլ են վերացնելու։ Իրենք գիտեն, որ ես քուր ունեմ, գիտեն որտեղ է ապրում։ Դու ես չէ նրանց ասել։ Չէ, ես չեմ ասել, իրենք շատ լավ գիտեն, թե ես ում հետ եմ շփվում, քանի ընկեր ունեմ, ինչքան բարեկամ ունեմ, հասկացար ինձ։ Չես հասկանում, որ Մակարյանը ինձ փող չի տալիս, չի տալիս։ Մեզ 2 օր ժամանակ է մնացել, Մերի։ 2 օր։ Ես նրան չեմ կարող ստիպեմ։ Ալո։ Հիմա ռոպուշի։ Արի Հիմա։ չէ, վաղը չեմ իսօրը։ Ցավը տանեմ, 2 շաբթի անպայման ես այդ փողը կբերեմ կտամ։ Հա, մերնեմ քեզ, հա, անպայման 2 շաբթի։ Լավ, ցավը տանեմ։ Մարատ, ես Գիտես ինչ է խոսում։ ում որ պարտքես։ Չէ, իր օգնականի հետ եմ խոսում։ Իսկ գիտես ինչ էր ասում։ Որ կսպանի մեզ։ Այ ճիշտ ես ասում։ Մեզ, ոչ թե ինձ։ Ինձ Մակարյանը փող չի տալիս։ Քեզ չէ, մեզ չի տալիս։ Հասկացա։ Այդքան հիմար չեմ, Մարատ։ Եթե այդքան հիմար չես, ուրեմն ուղեղդ աշխատացրա, տեսնենք ոնց ենք այդ բիծուս փող փոկում։ Ինքը ինձ փող տվող չի։ Ինքը նույնիսկ իր աղջկան փող չի տալիս, ինձ որտեղից պետք է տա։ Ինչ ասեցիր։ Որ պահը չլսեցիր։ Մակարյանը աղջիկ ունի։ Հա, ես էլ եմ այսօր իմացել։ Ու ոնց ես իմացել։ Օֆիս էր եկել։ Աղջիկը։ Հա, աղջիկը։ Ամուսնացած է։ Վայ, հիմա էլ աղջկան կպար։ Այն երեխեն հաստատ փող չունի, հանգիստ թող իրան։ Երեխեն քանի տարեկան է։ Վայ, ինչ հիմար հարցեր ես տալիս։ Քանի տարեկան է Մակարյանի աղջիկը, Մերի։ Չգիտեմ, մոտավորապես 20-21, բայց հաստատ ուսանող է, որովհետև եկել էր ուսման վարձի հետևից, բայց չտվեց հերը։ Ինչ իմացար, որ չտվեց։ Մակարյանը ինձ անձամբ ասեց աղջկա գնալուց հետո։ Իսկ գոնե գիտես ինչի ինձ ասեց։ Հա, այսինքն եթե աղջկան փող չի տալիս, ուրեմն քեզ էլ չի տալու։ Վայ, ինչ լավ է հասկացար։ Ուրեմն լսի։ Մենք Մակարյանից փող չենք խնդրի։ Մենք Մակարյանից փողը կպահանջենք։ Այսինքն դա էլ թողի ես իմանամ։ Ոնց եմ ես հոգնել։ Ես գնացի։ Հասկանում ես, ես հոգնել եմ։ Լսի, վաղը կգամ։ Ամեն ինչ լավ կլինի։ Որ չկաս ավելի լավ դրում։ Սկսվավ, հա էլի։ Գնա, հա։ Մարդ չի կարող իր տան մեջ հանգիստ նստի մի հատ։
Ինձ որ հարցնեն, ես տեղում չեմ։ Եվ չեմ գալու։ Ով ուզում է լինի, եղավ։ Լևոն Մակարյան, 52 տարեկան, ամուրի է, միջին գործարար է։ Եղավ։ Մերիի համար զարմանալի էր տնօրենի նման պահվածքը, բայց դրա մասին չէ, որ պետք է անհանգստանար։ Սեփական խնդիրներն այնքան անլուծելի էին թվում, որ նույնիսկ սարսափում էր մտածել դրանց հետևանքների մասին։ Սակայն սրտի խորքում հույս ուներ, որ այսօր Մարատը կվերադառնար եւ լավ նորություն կհայտներ։ Մերին չէր սխալվում։ Մարատը նորություններով էր եկել, բայց լավն էր արդյոք այդ նորությունը Մերիի համար։ Շուտ եկար։ Ներվերս էլ չհերիքեց, ասեցի կամ տեսնեմ, ինչ ես ասելու ինձ, ինչ ես արել երեկ։ Քեզ համար նվեր եմ գտել ու բերել։ Գիտես ոնց։ Գնացի, ճարեցի ու բերեցի։ Ոնց որ ասելը Վլադիմիր Լենինը։ Ինչ նախանձելի տրամադրություն ունես։ Երանի քեզ։ Մեր հարցերը համարյա լուծված են, հենց որ ես քեզ խորհուրդ կտամ, դու էլ մի քիչ տրամդ բարձրացնես։ Հələ մի հատ ինձ ասել, ինչ ես արել երեկ։ Ես զգում եմ, որ դու պիտի պատմես ինձ, ինչ որ լավ բան ես արել, ուզում եմ մեծ ասա լավ։ Փողը որտեղից ես գտել։ Չէ։ Ինչը չէ, տղա։ Փող չի, դրան համարժեք բան է։ Մի վախեցի դու։ Կարաս պարզ ասես բան հասկանամ։ Արի։ Ուր։ Արի մացուս կտամ, վեր կաց։ Արի, խնդրեմ, ես էլ քոննավերը։ Ես ինչ ես արել է հիմար, ինչ ես արել։ Դե։ Ով կա այստեղ, խնդրում բաց թողեք ինձ։ Խնդրում եմ բաց թողեք ինձ։ Քանի անգամ ասեմ, որ հետս նորմալ խոսաս։ Չէ, ես քո պահվածքից պիտի հասկանայի, թե դու ինչ ես արել։ Հանգստացի։ Հիմա Մակարյանը մեզ հաստատ փող է տալու։ Լսի, դու չես հասկանում, որ ինքը մեզ կսպանի։ Այ ապուշ, չես հասկանում։ Հանգստացի հլը։ Կլինի իրան տանես իմ տնից։ Տար իրան իմ տնից։ Աղջիկ, ես ասում եմ կամաց խոսա։ Դու լրիվ գժվել ես, դու հասկանում ես ինչ ես արել։ Ես մեզ փրկելու միակ տարբերակն եմ մտածել։ Մարատ, այս ոչ տարբերակ է, ոչ էլ փրկություն։ Աղջիկ, ձյունդ կդրի կամաց խոսա, բռնել ես տալի։ Տար դրան մեր տնից։ Տար ասում եմ ես քեզ։ Թե չէ Մակարյանը մեզ ձյունդ կդրի ասում եմ, ես Մակարյանին զանգել եմ փող եմ առաջարկի իր աղջկա ազատության համար։ Ինչ։ Ձյունդ։ Չէ դու Որը ձյունդ կդրի։ Անորմալ է։ Աղջիկ ջան, լսի։ Այս միակ տարբերակն է։ Այս աղջիկը ոչ մեկիս անունները չգիտի։ Հասկացի, փողը վերցնելուց հետո այս աղջիկը վազելու է քաղմաս։ Եթե քաղմասում մեր անունները տա, մեզ երկուսս էլ կբռնեն, հասկացար ինչ եմ ասում։ Հենց որ լսի ուշադիր, Մակարյանից $50,000 փող եմ ուզել։ Մի օր պետքա համբերես, Մերի, ընդամենը մի օր։ Չէ, փաստորեն դրա համար է այսօր Մակարյանը տենց ջղայնացած։ Ոնց բան ասել քեզ։ Չէ, բան չի ասել, պես ջղայնացած էր։ Ոչինչ։ Կջղայնանա, հետո կջոգի ել չկա, փողը գբերի կտա։ Իսկ եթե չտա։ Աղջի ջան, ես իր այդ նենց եմ խոսացել, որ ինքը ձև չունի չտալու։ Հա բայց իր աղջիկը արդեն կիմանա մենք ով ենք։ Լսած կլինի անուններ գոնե։ Որը եթե ձենդ կտրես ուսում մնաս, ինքը ոչինչ բանը չի լսի։ Չէ, բայց քո անունը հաստատ լսել է։ Արա ոչինչ։ Ինչը ոչինչ, երեք ասում Որը սուս մնա գնամ բռնեմ սպանեմ հիմա։ Չէ, դու էլի գժվեցիր։ Բա ինչ անեմ, չբռնվելու համար պետքա սպանեմ։ Մի հիմար խոսա, հա։ Մենք էլ կմեռնենք, եթե ես սրան սպանեմ։ Ուրիշ բան մտածելու ժամանակ չկա։ Ինչ ասաց Մակարյանը։ Ինչ պետք ասել, վախեցած կմկմում էր։ Հասկացանք, որ կմկմում էր, բայց ինչ ասեց։ Արա ոչ մի բան չասեց։ Ինքը ընդամենը լսում էր, թե ես իրան ինչ էի ասում։
Չգիտեմ, ես շատ վատ եմ զգում, ես վախենում եմ։ Դու ինչ ես վախենում, թող Աննան ու իր հերը վախենան։ Աննա է Աննա։ Հա, երեք եմ իմացել։ Այլ ինչ ես իմացել։ Այ որ Մակարյանի կնիկը 3 տարի առաջ մեռել է։ Այդ ես էլ գիտեմ։ Իսկ դու գիտեր, որ էսի Մակարյանի կնգա աղջիկն է, ոչ թե իրը։ Այսինքն խորթն է։ Խորթը։ Հա, այս աղջկան 2 տարեկանից Մակարյանը հերություն արել։ Նենց որ հարազատի պես է իրան ընդունում։ Մակարյանը մեզ փող չի տա։ Կտա։ Ասում եմ չի տա, ես այն օրը պարզ տեսա ոնց չի սիրում այդ աղջկան։ Ես էլ ասում եմ, որ կտա։ Այ հենց հիմա զանգում եմ Մակարյանին։ Ու դու կհամոզվես, ու այդ կասկածանքները գլխիցդ էլ կհանես։ Զանգի։ Չէ, մի զանգի։ Հիմա զանգեմ, թե չզանգեմ։ Չէ, եթե հիմա Մակարյանը ոստիկանություն դիմաց լինի, այդ հեռախոսազանգով կորոշեն թե ով է։ Պետք չի մի զանգի։ Լսի։ Մենք երկուսս մեռած մարդիկ ենք։ Մեզ ապրելու համար ընդամենը մի փոքր շանս է տրված։ Այդ շանսը օգտագործելու համար մենք պետք է ռիսկով լինենք։ Հասկացար ինձ։ Նենց որ նորից եմ ասում։ Այդ կասկածանքները գլխիցդ հան։ Զանգի։ Այս ուրիշ բան։ Երևում է, որ քուրս է։ Ծապտում չանես։ Էլ ոչխարնա։ Լսի, ես արդեն հասկացել եմ, թե ինչա կուզածը։ Մտածեցի ուզում ես աղջկա հետ խոսես, էլի, համոզվես ամեն ինչ նորմալ է, թե չէ։ Չէ, հարկավոր չի, ես քեզ հավատում եմ։ Ուրախ եմ, որ տենց շուտ հասկացանք իրար։ Հա, դե լավ, հաջողություն քեզ։ Մարատ ինքն է։ Ո՞վ աղջիկը։ Մակարյանը։ Պատասխան է։ Չէ, վախենում եմ։ Ինքը կասկածել է ու զանգել է ինձ։ Հանգստացի, մոտ հանգստացի ու պատասխանի զանգին։ Մարատ վախենում եմ։ Հանգստացի մի հատ քեզ ասում եմ։ Եթե չվերցնես, այն ժամանակ կկասկածի։ Պատասխանի։ Այո։ Որտեղ ես, օֆիսում ես։ Չէ, դուրս եմ եկել։ Բա աշխատանքային ժամը չի վերջացել, ինչ ես դուրս եկել։ Չէ, ուղղակի վատ էի զգում, գնացի հիվանդանոց։ Իսկ քեզ ով է թույլ տվել։ Ինքնագլուխ ինչ ես բաներ անում, հա։ Դե դուք տեղում չէիք, ես էլ դրա համար չհարցրեցի։ Լավ, գլուխս մի արտուկի։ Հենց հիմա արի օֆիս։ Լավ, հիմա կգամ։ Արագացրու։ Իմ մարի մեկը։ Արի թե մանգած որ ծակեն տուն։ Մարդ վերադարձել է օֆիս ու տեսել է, բայց այնտեղ չեմ։ Եթե Մակարյանը մի բան կասկածի, այդ լինելու է քո դատարկ ուղեղի պատճառով։ Քեզ ով էր ասում շուտ տուն գայր։ Մարդ, եթե ոստիկանությունը ինձ բռնի, ես միանգամից քո անուն տալու եմ։ Ես դա գիտեմ։ Ինչ անենք, մի քիչ ժամանակ անցնի։ Աննա չկաս։ Ինչ անեմ, չզանգեմ ոստիկանություն, բա որ ես անասուն դիմանու Սպանյանային, չէ, մեղկա, ջահել աղջիկա, թող մի քիչ ապրի։ Տենասով է տենց բան արել, ինչի համար, ինչի հատկապես հիմա, հա? Բայց ես լավ հարց է, ինչի հենց հիմա, ով ես վերջապես իմացել, ումից ես իմացել, որ Աննան իմ աղջիկն է, հա? Այսինքն լավ կարևոր չի, չէ, կարևոր է։ Ես արդեն այստեղ եմ, պարոն Մակարյան։ Մերի։ Զորը հակի առավշարի դստի։ Ինչի համար։ Բարոզատես, ուզում զրույց հետո։
Չէ։ Չէ։ Բարև, սիրուն աղջիկ։ Խնդրում, բաց թողեք, էլի դուք ինձ երևի շփոթել եք ուրիշ մարդու հետ, բաց թողեք ինձ։ Արա, որս արևես ինձ սիրուն ես դու։ Չէ, դուք հաստատ շփոթել եք, դուք ինձ ասեք ինչի համար եք ինձ բռնել, ես կասեմ ու կապացուցեմ ձեզ, որ ես այդ մարդը չեմ, բաց թողեք ինձ։ Ինչի կուզում ես, բաց թողեք ինձ։ Արա դե հարուստի համու հոտն ուրիշ է էլի։ Ես հարուստ չեմ, բաց թողեք ինձ։ Դուք երևի մտածում եք ես հարուստ եմ, փողն եմ, բայց տենց չի, բաց թողեք։ Վեր կաց։ Ես ամենևին հարուստ չեմ, հարուստը խորթայրս է, բայց ես չեմ կարծում, որ իմ համար ինքը մի կոպեկ կվճարի ձեզ։ Զենդ կտրի վեր կաց։ Ես զարդեր ունեմ, այրիկիցն եմ իրան զարդեր, ես կտարցեմ նրան է բաց թողեք ինձ։ Զենդ կտրի ես ու։ Ասում ես, ինչի համար էր դու ինձանից $50,000 պարտքով ուզում։ Արդեն ասել եմ։ Հա։ Չեմ հիշում, ապա մի հիշեցրու ինձ, հիշեցրու։ Որպեսզի գնեմ այն բնակարանը, որտեղ ես հիմա վարձով ապրում եմ։ Հա, ճիշտ է։ Լավ, իսկ ինչի միջև հիմա չէիր գնում, նոր որոշեցիր գնել։ Որովհետև մինչև հիմա չէր վաճառում տանտերը բնակարանը։ Հիմա վաճառում է, որպեսզի գնա արտասահման։ Իսկ ինչպես ես պատրաստում իմ պարտքը վերադարձնել, հա։ Պարոն Մակարյան, վարկ կվերցնեմ։ Իսկ ինչի հիմա վարկ չես վերցնում, որ բնակարանը գնես։ Որովհետև տանտերը ժամանակ չունի այդքան սպասելու, իսկ ես մինչև փաստաթղթերը բանկի համար հավաքեմ, շատ երկար կտևի։ Լավ ես մտածել, լավ, շարադրում ես մտքերդ։ Կներեք չհասկացա։ Պետք էլ չի որ հասկանաս։ Ասա տես կարող ես գնել։ Լավ։ Մերի։ Այո։ Դու գիտեիր, որ ես աղջիկում եմ։ Իհարկե գիտեի, երբ նոր ընդունում էի աշխատանքի, ձեր նախկին քարտուղարուհին ասել էր։ Նախկինը։ Երևի լավ բամբասել եք, չէ։ Չէ, ուղղակի խոսել ենք։ Լավ, գնա։ Լավ։ Չէ։ Մեր ինչ։ Մեր ինչ։ Ով։ Այ ապրես, քաղցրս։ Դրաստեղեք տականք։ Արա ես գիտեմ, քո լեզուն նոր քոքից կդրելու է։ Սիտով է լինես, ես քեզ գտելու եմ, լսում ես։ Այ, վախից ջանս փշակավեց։ Այ, սիրունս։ Անգի։ Կտրելու մնար դպոց է սատկո։ Արևս պատրաստի, որ գիշերն էլ մոտդ գալու։ Լավ, հերիքա վայնասունը տնես։ Լավ, գնացի ես, բայց ոնց որ կամաց իրար հասկանում ենք։
Թող այս զիբիլները սեղանի վրից հանի։ Այս եկել ես։ Ինչի հյուրեր ենք ունենալու։ Չէ, Մակարյանը կասկածում է։ Սկսվավ էլի։ Կանչեց իր օֆիս ու հարցրեց նորից, թե ես ինչի եմ իրենց գումար ուզել։ Ոտ այդ Քաշենկո։ Ձենդ կտրի թող մի քիչ հանգիստս վայելեմ, լավ։ Չէ, բայց մենք այդքան միամիտ չենք կարա լինենք, որ երկուսս էլ նույն գումարի չափը ուզեինք։ Ձենդ կտրի։ Կամ այսինքն գնա մի բան սարքի ուտեմ, սոված մեռնում եմ։ Դու ստուգել ես գոնե այն երեխեն լավա թե վատա։ Թե սաղորս ես փրված ես եղել։ Լավ։ Տեղը տեղից ստուգել եմ։ Գոնե մի բաժակ ջուր տուր։ Մեղ կա։ Այդքան խղճում ես գնա տիրություն արա։ Գնաս տեղից աղջի։ Բռի չոբան, հավաք ես զիբիլներդ։ Ասում ես ստուգել ես։ Կարելի տականք։ Դու ով ես։ Կինես չէ։ Երևի ամուսիններ եք։ Չնայած ես թքած ունեմ կինն ես թե չէ։ Ես քեզ դեռ կսպանեմ, իրանն էլ կսպանեմ, լսում ես։ Ստացի մետա։ Ստացից կոկնի։ Ոնց որ գիժելնի այդ աղջիկը։ Մի տեսակ էր խոսում։ Բայց ոտ այդ հավաքի։ Շանտեղ մի դիր, կանցնի։ Դու իրան այսօր ձեռս տվել, հարվածել ես։ Երևի։ Երբ։ Երեք։ Երեք թե այսօր, Մարատ։ Արա քո համար ինչ տարբերություն է։ Դու այսօր ձեռս տվել իրան, Մարատ։ Հա ձեռ եմ տվել, չի կարելի։ Ինչի ես խփել։ Արա անկապ շուխուր էր անում, ես շատ գիտեմ դրա համար։ Մարատ ինչի ես շուխուր անում։ Որոշել էր օգնություն կանչեր, ես էլ խփեցի։ Այդ որ ես տանն եմ լինում, ինչի չի որոշում օգնություն կանչի։ Էդ էլ գնա իրանից հարցրու վայ։ Մարատ։ Ինչ ես արել իրան։ Արա ես ինչ վատ բնավորություն ունես։ Թող հանգիստ պարկեմ, կլնի։ Ինչ տականք ես դու։ Արա գնաս տեղից, գնա կողնի դեմքը չտենամ, գնա հաց սարքի ուտեմ։ Ճիշտ էր ասում էլի, որ ազատվի ինձ ու քեզ սպանի շատ ճիշտ արած կլինի։ Արա գնաս տեղից դեմքը չտենամ վայ։ Զիբիլները հավաքի գոնե։ Արդուն հեռվել ուտելու համար մի հատ։ Հլես անասունինայի որ չի վերցնում հեռախոսը։ Ես գիտեի, որ վերջը վատալնելու։ Ես քեզ ասում էի, որ վատալին է։ Ձենդ կտրի, պատասխանյայի անասուն։ Հիմա գնում եմ, աղջկան մորթեմ, մաս ուղարկեմ հորը, որ խելքը գլուխը գա։ Ինքնա։ Ալո։ Վայ ցավը տանեմ։ Ինձ մեկը բարդ կա։ Այսօր բերելու է այդ փողը։
Բերում ա, վերցնեմ միանգամից բերեմ տամ քեզ։ Վայ, Արշակ ջան, հորս արեմ բան եմ ասում, այսօր փողը տալիս ա, վերցնեմ ու տամ քեզ։ Արշակ ջան, ցավը տանեմ, ինձ մի քիչ էլ ժամանակ տուր։ Վերցայանն ասում։ Պայի մոտը տանթած զանգի, հենց վերցնի միանգամից բերում ես 10-ինձ։ Ուր ես գնում։ Գնում եմ աղջկա գլուխը ջարդեմ, նկարեմ ուղարկեմ հորը։ Պարտկատերդ փողը ուզեց արդեն։ Հա։ Դե պատասխանելի։ Այսօր Սոտկյան ասում։ Նայ աղջերից մեջ։ Նայ դեմքիս։ Պատասխանեց։ Դու քարտուղարուին ես, չէ՞։ Ես ոչ մի կապ չունեմ այս ամեն ինչի հետ։ Իրոք ես ոչ մի կապ չունեմ այս Հիմա էլ դու չես խոսում, հա? Հա, ոչինչ։ Ես իմ ասելիքը կասեմ, կանջատեմ։ Լսի, սխալ մարդու հասցե ես ընտրել։ Դու ինձ լավ չես ճանաչում։ Ինչ ուզում ես այդ աղջկայտանը։ Ես դրա համար մի քոր կոպեկը չեմ տա։ Ուզում ես սպանի, ես թքածում եմ։ Հասկացա՞ր։ Ոչ խորների մեկ ոչքար։ Բապ։ Բժիշկներին չհաջողվեց փրկել ոչ Մարատին, ոչ Մերիին եւ ոչ էլ Լևոնին։ Երեքն էլ մահացան տարբեր պատճառներով։ Մարատն իր անմարդկային վերաբերմունքի, Մերին եղբորն օգնելու, իսկ Մակարյան Լևոնը անբացատրելի ժլատության։ Չմահացավ միայն Աննան, բայց միայն ֆիզիկապես։ Հոգեկան ծանր խանգարումով նա տեղափոխվեց հոգեբուժարան եւ այլևս չվերադարձավ իր նախկին կյանքին։ Պտտվիր կարուսել, ես քո երգը վաղուց եմ լսել, պտտվիր, ես քո երգը վաղուց եմ լսել։